Բարի երեկո։ Օգոստոսի 10-ին Մոսկվայում տեղի ունեցել Հայաստանի եւ Ռուսաստանի նախագահների հերթական հանդիպումը։ Բանակցությունների պաշտոնական օրակարգում երկկողմ հարաբերությունների, Եվրասիական տնտեսական ինտեգրացիայի, տարածաշրջանային անվտանգության եւ իհարկե Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցերն էին։ Հայտի պատճառներով, սակայն, հասարակությանը ավելի շատ հետաքրում է Ղարաբաղյան թեմատիկան։ Վերջին 1-2 ամիսներին ռուսական, ադրբեջանական եւ թուրքական մամուլում հրապարակումներ եղան, որոնք այս կամ այն ձևով նույն տեսակետն էին առաջ մղում։ Իբր գոյություն ունի Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման Պուտինի ծրագիր։ Խնդիրը բավական ինտրիգային էր ներկայացում նաև հայկական որոշ լրատվամիջոցների եւ փորձագետների ու քաղաքագետների կողմից։ Այնքան, որ նույնիսկ փորձ արվեց խեղաթյուրված ներկայացնել նաև Արցախի նախագահի Ֆրանսիայի ազգային ժողովի էլեկտրոնային թերթին տված հարցազրույցը։ Բոլորովին այլ իրավասության հարց է, թե ինչպես է պատահում, որ Բաքվի եւ Երևանի որոշ լրատվամիջոցներ նույն մոտեցումն ունեն, կամ ինչու որոշ հայ նախկին պաշտոնյաներ վերաշարադրում են ադրբեջանական կողմի տեսակետները։ Դա երկրորդական խնդիր չէ, բայց կրկնեմ, պահանջում է ավելի հանգամանալի ուսումնասիրություն, որ մի հաղորդման շրջանակներում հնարավոր չէ անել։ Բայց փորձենք երևույթը դիտարկել ավելի լայն սպեկտրով։ Օրերս Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ, Բաքվում ԱՄՆ-ի նախկին դեսպան Մեթյու Բրազյան հոդված է հրապարակել եւ գաղտնազերծել, որ Պուտին-Սարգսյան-Ալիև վերջին հանդիպմանը Ռուսաստանի նախագահը առաջարկել է Հայաստանի ապաշրջափակման դիմաց երկու շրջան վերադարձնել Ադրբեջանին։ Եթե Սարգսյան-Ալիև հանդիպումը տեղի ունենա Վաշինգտոնում Միացյալ Նահանգների նախագահի միջնորդությամբ, ապա Բրազիայի բացահայտումը գուցե հավատն է շնչել։ Մոսկվայում երկկողմ բանակցություններից ամերիկացի նախկին համանախագահը հազիվ թե տեղեկացված լինի։ Մնում է մեկ ենթադրություն անել։ Նրան ուղղորդել են Բաքվից։ Տևական ժամանակ Բրայզան Ադրբեջանի իշխող ռեժիմի սիրելին էր։ Հայտնի են նաև նրա կապերը Թուրքիայի քաղաքական շրջանակների հետ։ Եվ բացառված չէ, որ այսպես կոչված երկու շրջանների վերադարձի գաղափարը նրան մատուցվել է Ալիևի աշխատակազմի կողմից։ Նպատակը երկուսն է. նախ, այսպես ասած, բորբոք պահել Ռուսաստանի Դաշնության նախագահի կողմից Հայաստանի վրա այսպես կոչված ճնշումներ բանեցնելու թեման, երկրորդ, ըստ հնարավորի լարվածություն սադրել հայ հասարակության ներսում։ Իսկ դա մի բան է նշանակում։ Հետապրիլյան բանակցային փուլում, որը ըստ երևույթին արդեն փակվում է, Ադրբեջանը դիվանագիտական պարտություն է կրում։ Պատերազմի սպառնալիքը չի աշխատում, հայկական կողմը ամրապնդում է Ղարաբաղ-ադրբեջանական զորքերի շփման գիծը, սպառազինությունների հավասարակշռությունները հիմնականում պահպանվում են, իսկ դիվանագիտական մրցակցության մեջ միջնորդները պաշտպանում են Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը, նախ վստահության մթնոլորտ, պատերազմի բացառում, ապա քաղաքական քննարկումներ։ Ընդ որում, այդ քաղաքական քննարկումների առանցքը ոչ թե այսպես կոչված տարածքների վերադարձն է, այլ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Միջնորդները բազմից են հայտարարել, որ կարգավորման հայեցակարգը եւ գիծ տարերը միասնական են, դրանցից որևէ մեկին նախապատվություն չի տրվելու։ Ոչինչ համաձայնեցված չէ, եթե ամեն ինչ համաձայնեցված չէ, այսպես են սովորաբար ասում դիվանագետները։ Ինչպես երևում է, Իրանի եւ Ռուսաստանի միջև կապող օղակ դառնալու Ալիևի ջանքերը նույնպես որևէ գործնական արդյունքի չեն բերելու։ Նախ Իրանը Ռուսաստանին փաստացի արտաքսեց համադանի ռազմաբազայից, հասկացնելով, որ չարժեր ժամանակից շուտ տարփողել թեման։ Երկրորդ, Իրանը սեփական խնդիրներ ունի Ադրբեջանի հետ, որոնք թույլ չեն տալիս Բաքու-Թեհրան ռազմավարական համագործակցության մասին նույնիսկ երազել։ Իսկ Թուրքիայում զինված խռովությունից հետո Բաքվի օրակարգում բոլորովին նոր խնդիրներ են առաջացել։ Էրդողանը համառորեն պահանջում է արմատախիլ անել Գյուլենի հետևորդներին։ Ալիևի ռեժիմը փորձում է Գյուլենի հետ կապերը բարդել ընդդիմության վրա, բայց Անկարան հարցը դնում է արմատապես։ Հնարավոր է, Թուրքիան պահանջի ադրբեջանական զինված ուժերում անցկացնել զտումներ։ Ալիևի ռեժիմը երկյուղ ունի, որ իրավիճակը կարող է բերել բանակի դժգոհությանը։ Վերջին քայլերի ֆոնին վերստին սրվել են Ադրբեջանի եւ Արևմտյան ընկերակցության հարաբերությունները։ Բաքվում շուրջ 2 տասնյակ ընդդիմադիր գործիչ եւ լրագրողներ են ձերբակալվել, որպես Արևմտյան ազդեցության գործակալներ։ Արևմուտքը նրանց համարում է խղճի կալանավոր, քաղբան տարկյալ։ Եվ վերջապես, անցած տասնամյակում Ադրբեջանից հեռացած եւ եվրոպական երկրներում ու Միացյալ Նահանգներում ապաստան գտած գործիչները փորձ են անում համախմբել եւ քաղաքական շարժում սկսել։ Նրանք արդեն ստեղծել են Meydan TV ինտերնետային հեռուստատեսությունը, որը չնայած ռեժիմի հարուցած խոչընդոտներին, այնուամենայնիվ հասանելի է նաև Ադրբեջանում։ Սեպտեմբերի 26-ին Ադրբեջանում տեղի կունենա սահմանադրական փոփոխությունների հանրակրվեր։ Արդյունքների հանդեպ
ոչ ոք կասկած չունի։ Այդ փոփոխություններով Ադրբեջանը վերջնականապես քաղաքակրթական ընտրություն կկատարի հոգուտ ավտորիտարիզմի։ Ըստ երևույթին, միջազգային հանրությանը դրանից հետո այլ բան չի մնա, քան ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Փոխզիջումային լուծումների ռեսուրսը Ալիևի ռեժիմը վերջնականապես մսխել է, իսկ պատերազմը ոչ ոքի ձեռնտու չէ։ Լեռնային Ղարաբաղի հարցում Ադրբեջանի պարտությունը դառնում է ակնհայտ իրողություն։ Այս ֆոնին հարցի էությունը նրանում է, որ ներհայկական տեղեկատվական քարոշչական միջավայրը պետք է զերծ լինի Ադրբեջանի, Թուրքիայի և նրանց սատարող շրջանակների ազդեցությունից։ Խոսքը չի վերաբերում սահմանափակումներին։ Մամուլի ազատությունը համամարտկային արժեք է, բայց երբ հակառակորդ երկրի քաղտեխնոլոգիաների մշակած տեղեկատվական գաղապարները հայտնվում են հայրենական լրատվամիջոցներում և այդ ձևով թափանցում հասարակության մեջ, արդեն գործ ունենք հիբրիդային պատերազմի տարերի հետ։ Այո, Ադրբեջանի դիվանագիտական պարտությունը փաստ է, բայց եթե մենք չկարողանանք օգտագործել հակառակորդի թուլությունը, եթե չփորձենք այդ ճշմարտությունը հասուդարձնել մեր հասարակությանը, ինչու՞ չէ նաև ադրբեջանական ժողովրդին, ապա Բաքվի ռեժիմը փորձելու է հաղթահարել արժեհամակարգային ճգնաժամը։ Ամենից առաջ դա արվելու է մեր հասարակությանը տեղեկատվական ագրեսիայի ենթարկելու միջոցով։ Համահայկական տեղեկատվական առաջնահերթությունների ճշգրտումն այսպիսով դառնում է օրվա գերխնդիր։ Քարոշությունը պետք է լինի թիրախային։ Մենք ուղղակի պարտավոր ենք տեղեկատվական պատերազմում նույնքան զգոն և պատասխանատու, թող չափազանցություն չթվա, նաև անզնորած լինել, որքան ապրիլյան պատերազմում մեր զինվորներն էին, որքան զգոն է այսօր մեր բանակը սահմաններում։ Կա մի պարզ արևի պես պայծառ ճշմարտություն. Արցախի հարցը լուծված է, անցել է 40 դար, դա պատմական շրջափուլ է, երբ իրավիճակը այլևս անցյալին չի վերադառնում։ Այս իրողությունը պիտի քարոզենք իր բոլոր դրսևորումներով, այս իրողությունը պիտի աշխարհը ճանաչի, և արդեն իսկ դա աշխարհի համար դառնում է ընդունելի։